երբ ենք մտնելու Ադրբեջան, առանց ադրբեջանցիների հետ առերեսվելու եւ հասնելու ինչ որ մի կետ։ Ասեմ, Շնորհակալություն։ կոնկրետ ժամանակ ասեմ, դա տեղի ունենալու այն ժամանակ, երբ որ երկաթգիծը պատրաստ լինի, այն երկաթգիծը, որ ձեր խմբակցության ղեկավարը եւ ձեր քաղաքական առաջնորդը իրար հետ քանդե ծախել են։ Այդ երկաթգիծը, երբ որ պատրաստվի, երբ որ պատրաստ լինի, այսինքն հիմա հասկանում եք, մենք չենք կարող ուսով գնացք տանենք։ Գնացքը գնում է երկաթուղով։ Հիմա ինչի՞ է գալիս Վրաստանի տարածքով, որովհետև Հայաստանին, Ադրբեջանին կապող երկաթուղի չկա, չկա, հասկանում եք, չկա, նետու։ Երկրորդը, ինչի է օգոստոսի 8-ի հռչակագրի, եթե չեմ սխալվում, 4-րդ կետում գրած է. Հայաստանը եւ Միացյալ Նահանգները կբան կանեն, կհաստատեն TRIP նախագծի իրականացման շրջանակը։ Այսինքն 4-րդ կետում է, թե 3-րդ կետում է, տենց գրած է։ Դա այդ կետի իրականացումն է։ Եվ Յա, չեմ հասկանում։ Շատ լավ, դե ինչ էր հանգստանում, ուրեմն ոչ մի խնդիր չկա։ Ամեն ինչ ոնց կա, ոնց որ նենց է, ուրեմն քննարկելու բան չկա։ Երբ որ կլինի իրավական ուժ ունեցող թուղթ, այն ժամանակ կքննարկենք։ Շնորհակալություն։